ընդհանուր սարվեստի մեջ գտնվող մարդիկ լայն իմաստով այսքան ներկա կլինեն, բայց նա ոնց նայում է կամ լավ մի քիչ հայերեն խոսեմ, ինչպես նայում է 70%-ի երևի անձնապես ճանաչում, որի համար շատ ուրախ եմ, և այսօրվա հանդիպման նպատակն է կամ ցանկություններ հանդիպել ձեզ, և այս մեծ ներկայությունը վկայում է, որ մեր կյանքը իսկապես ամեն ինչից ավել և ամեն ինչով պարուված ուղղակիորեն շատ խիստ որպես բարձրագույն արժեք արտահայտված է մշակույթով, մենք կարծես որպես ազգ այդ առաջնայինության մեջ, մեր հարկանիշների, արժեքների առաջնայինության մեջ չափազանց ոչ միայն կարևոր է, այլև ապրել ենք մշակույթով, ուրիշ արձորումը 21-րդ դարը և 20-րդ դարը վերջնել իր ամբողջական բովանդակությամբ մշակույթը զրկել է լինելու իմաստի և արժեքի արտահայտությունը։ Եթե ոգևոր բովանդակությամբ քննելու լինենք, ես հիմա երկու բառ ասելու, հետո ասեմ մյուսները ինչ մասն է խոսելու կամ անելու կամ ձեր տեսակետները արելու։ Եթե ոգևոր բովանդակությամբ, որ մշակույթը ամբողջովին ոգևոր է իր խորքով, արտահայտության ձևերը կերպերը մի քիչ կարող են տարբեր լինել, քննելու լինել, դա այն հայտարարությունը, որ Տեր Աստված մարդուն որպես շնոր պարգևում է, մշակելու, պահպանելու, խնամելու և աճելու ու բազմանալու, դա ոչ միայն կենսաբանական նշանակությունն է, այլ շատ խորը հոգևոր նկարագրային մարդու էութենական նշանակությունը, և պատահական չէ, որ մշակույթ որպես այդպիսին սկսել է հողը մշակելու պատմությունից առաջին մարդու, և հետո է զոհաբերությունն է դարձել առաջին զոհասեղանը եղել է հողից, որ Աստվածը ստեղծել, և մարդն էլ հողից է ստեղծվել, անշուշտ ոչ բոլորը իրենց կարծիքով, ոչ իմ կարծիքով, ովքեր որ այդպես են դահանում, ես բան չունեմ ասել, որև է ձևով հակադրություն չունեմ։ Եվ հետևաբար մեր ամբողջ մշակութային իրականությունը խորը ոգևոր բովանդակությունն է, բնականաբար դուք ինձնից ավել լավ գիտեք։ Մեր օրերը կամ 20-րդ դարի երկրորդ մասը ընդհանրապես կամենք, ինչպես ասում են շամշադրում, ի՞նչ են ասում այդ մասին, ինչ են ասում, ասում են silent revolution, լուր հեղափոխությունը, երբ տեղի է ունեցել 20-րդ դարի կարելի ասել երկրորդ կեսից, շատ մեծ արժեքային փոփոխություններ են տեղ ունեցել, որոնք արտահայտում են այսօր, որոնք 4-րդ, 3-րդ դարի նշան, նույնիսկ նրանց առաջ առաջի դարի նախաքրիստոնական շրջանը, ուղղակիորեն այն արծարծումներն են, որ այսօրվա աչքով, գույներով, եղանակներով, մեթոդներով մեզ հրացնում են։ Եվ եթե արժեքային փոփոխությունների դաշտում են չապրեին, մշակութային իմաստով նաև, ոչ թե զուտ ոլորտային մշակութ, այլ որպես լայն իմաստով կենցաղավարություն, վարքագիծ, դաստիարակություն, ինքնության արտահայտություն, եթե մենք ուրեմն այդ իմաստով այդ արժեքներից զրկված կամ փոփոխված ներչափրենք, այսօր ասֆալտը ավելի չենք երադասի, կամ մեր հայրենիքի մի հսկայական հատված, որ ուղղակի այսօր այլևս գոնե այսօր այլևս մեր խնամքի ներկուչ է, այսպես ասեմ, նկատում եմ Արցախը,
ի նկատի ունեմ նաև այսօր տեղի ունեցող ամբողջ այս արհավիրքը։ Եվ գիտեք, որ մեր շարժումը սկսել է, այս ամբողջ շարժումը սկսել է շատ կարևոր մի կետից, դժվար կա, որ ես կուզեի, որ դա չլիներ, բայց այդպես է եղել, և ես անընդհատ ցանկացել եմ ականջալ լուր լինել, թե ինչ կոչում ես ունեմ։ Մարդկանց համար շատ հաճախ ընկալելի չէ, թե ինչ ես, արքեպիսկոպոսը փողոցներում թրև գալիս։ Իսկապես ընկալ, ինձ համար է ընկալելի չէ, եթե արքեպիսկոպոս ունեմ ասել։ Բայց ավարտում եմ, որ կոչումին ու ձայնին եմ ականջալում եղել, և ես այի մարգարեին ասում էր, թե ում ուղարկեմ, այս ժողովրդի մոտ, իր մարգարեն ասեց, ահավասիք ես է, ում ես մտածում, ինձ ուղարկեմ։ Դա պատասխանատվություն է ենթադրում, ես չեմ ասում, որ ես մարգարեն եմ աստված եմ ինձ այդպես խոսել է, բայց գոնե իր գրություն ինձ այդպիսի մտածումները իմ մեջ արտացրել։ Մեր այդ ծաղկտալի ժամանակներում, որ ավետը կապված չի միայն հայրենիքի կորուստի հետ, դա ուրակի ցուցիչն է մեր ավետալի ժամանակներ, շոշափելի, թանձրալի վկայությունն է։ Ես չեմ ուզում ավելորդ անգամ կրկնել ասելով, թե մենք ինչ իրավիճակում ենք ապրում, և մեր օրակարգը մեր ընկերների Մարո Պետրոսյանը, մեր Պանո Դանելյանը այդպես է սկսել, և մեր մի քանի ընդամենը 10-12 հոգի տեղացի, և մեր գյուղերը բնականաբար հերոսական, որոնք հիմա հենց հիմա տառապանքի մեջ են գտնվում, հենց այս պահին։ Ուրեմն, մենք ասել ենք, ամբողջ պիտի լինի մեր հաշտության օրակարգը, հաշտության օրակարգը, որովհետև աներովին թշնամին երևացող տեսքով մտել է մեր կյանքը, և մեզ հրացրել է մի սնունդ, որը մեր օրգանիզմին հարմար չի, բայց մենք կարծես թե ուզում ենք հարմարվել, այդ սննդի անունը, այդ մենյուի վրա դրված սննդի անունը առաջին կետում սուրբ է, հավատարություն է, որ ձայնը չլսի, սուրբն է, սուրբը առաջին էջի վրա, առաջին կետին, երկրորդը թշնամությունն է, երրորդը ատելությունն է, չորրորդը քաոսն է, հինգերորդը անվստահությունն է, այսօր քիչ առաջ ինձ մոտեցել են շատ հարգելի մարդիկ, և ասում են, որ ինչպես վստահ ենք, ճիշտ են ասում, որովհետև մենք այդ մշակույթի մեջ ենք հիմա հայտնվել, և այսպես շատն է, անբարտավարությունն է, հպարտությունն է, ամեն մարդու կարծիքի վերջնական լինելու, հաստատ վերջնական լինելու կնիկ ունենալու զգացումն է, դատավորի պարպանդանի վրա կանգնած լինելու, դատաստան տեսնելու, ինքնա հնար չեմ ասում, ինքն իրեն ընծայած, այսպես կոչված պատիվը լինելու մշակույթը, ամեն մարդ դատավոր է պետքյան, և ընդ որում ոչ իրեն, ուրիշների, սա անընդունելի մշակույթ է մենք, ես ինչ որ ասեցի, եթե կարող շարքը շարել, և երբ մենք գիրանցից դուրս էինք գալիս այդ ժողովրդի օրհնությունը ստանալով, մի բան հստակ էր մեզ համար, որ մենք պետք է հաղթենք, որովհետև մենք չենք հաղթել ինչ որ բաների, այդ ճշմարտությունը պետք է հաղթել, այս ամբողջ աղբը մեր կյանքից վերանա։ Եվ ես քանի որ անընդհատ մեր տիրոջ խոսք եմ հիշեցնում, ասելով, որ շատ հստակ է, ուրիշ բանաձև չկա, անօրենության բազմանալուց շատերի սերը կցամաք են, շատերի և հակառակն են ճիշտ են, շատերի սիրո առատանալուց անօրենությունները կցամաք են, և մենք խափված չենք ասելու, որ մի ժամվան մեկ օրվան մեջ այդպես արվան, բայց մենք պետք է մթնոլորդը, միջավայրը ստեղծենք դրա համար, և դուք իմ շատ սիրելի, հարգելի մեծավորներ, դուք առաջնային դերակատարությունն եք գործի մեջ,
Ես շատ վստահ չեմ, որ մեր այս հանրույթի մեջ մենք իրար այդ հաշտ ենք ունենալ։ Շատ վստահ չեմ։ Խանդի և մնացած բոլոր տեսարանով, արժևորման, չարժևորման, վերջում ապրում ենք այդ միջավայրում, ո՞ր են միջավայրերում ունենալ, այնպես չի, որ հատուկ տարբերություն կա, բայց հանում, որ հոգու կրողներ ենք, այդպես են։ Մեզ համար առաջնայինը դառնում հենց այն, որ մենք նպաստ ենք, խողովակ լինենք, պստիկ փոշեատիկ լինենք, գործիկ, որ մեր կյանքից այդ լավ մեղ մասըն, անընդունելի տեսարանը, ընդնոլորդը, միջավայրը վերանա, դուք սանի դարլեն եք, տեսել եք չէ ակվարիումը, ես միշտ հոգևորականներին եմ համատել, ժամանակին ակվարիում ունենք, եղբայրս էր պահում, ես էլ խեղճ ձկներին չէի կարող խնորել։ Այդ ամբողջ ակվարիումի մեջ ամենաչսիրածս ձկը, ձկնիկը ավելի ճիշտ են, ավազների մեջ եղածն է, որի անունն է սանիտար, ամենատկեղ, ամենաչտեսնվող ընդվորում, ողի ավազեր խառնված, բայց այդ փայլում են, սկալյարներն են փայլում, են թրա, ինչ է ոսում, լավիտ ասար, գուտիները, փայլում են բոլորը, ջուր մաքուրեր, բայց այդ բոլորը գոյություն չէին ունենա, եթե ավազի մեջ տկեղ, ամեն աղբի վրա վերցնող սանիտարները չլինեին։ Եվ հիմա ես կարծում եմ, որ մեր ընդհանրապես մշակույթի գործիչները հենց այդ սանիտարների դերն են տալ։ Շատ հաճախ չգնահատված, եթե չասեմ մեծ մասով, շատ հաճախ սահմանափակված, շատ հաճախ քաղաքական տարբեր, այսպես ասած, բերի վայրումների զող դարձող, և այսպես շարունակ։ Մեզ իմ մեր մտածում է ինձ դա է, շարժումի ամբողջ գաղափարախոսությունը այդ բոլորը հավակնություն ունենա, բոլորը վերացնելու, բայց ոչ թե շարժումի առաջնորդությունը, այլ այդ շարժումը որպես լայն հասարակական համախոհություն։ Այսօր ձեզ պատկերը ասեմ, պարոն Գեղամյանը ասեց, Արտաշես, ասեց, ես կյանքում չէի պատկերացնի, որ կարող եմ նստած լինել և նույն տեղում խոսել ազգային ժողովրդական օրինակ Բևեռլի տղաների հետ, Գարեգին Չուկասյան անունով էլ ասեց, չէի կարող պատկերացնել նոմբան։ Եվ սա է մեր ներքին հոգևոր մշակույթը, սա պետք է։ Երկրորդ պարագան, շատ ուզեմ, որ դուք արտահայտում եք, խոսեք, բոլոր առումներ։ Ես ժամանակին հայեցակարգեր մշակելու, հայ եկեղեցու հայեցակարգի, հայեցակարգերի ստեղծելու գրասենյակի կամ բաժնի տնօր են նմել, եթե թե մշակույթի, թե կրթության, թե գիտության, հայեցակարգեր մշակված էկոլոգիայի, տնտեսության, առողջապահության, այս ամբողջը շարան շարկա, հիմա դրանով կարծում ձեզ ծանրաբերում խնդիր չկա, բայց մեկ բան հստակ է, որ մշակույթը կծաղկի, եթե միջավայր լինի, այդպես նաև մեղքի պարագային, այդպես նաև արդարության պարագային։ Մենք որպես արևելաքրիստոնեական ժողովուրդ և մշակույթը կրող, մեզ համար մեղքն էլ միջավայրային, արդարությունն էլ միջավայրային, անհատի հետ կապ ունի այնքանով, որքանով անհատ այդ միջավայրի մեջ են։ Հետևաբար մեզ համար անհատական լուծումները այո կարևոր են, բայց միջավայրային լուծումն ամենակարևոր։ Եվ դրա մեջ յուրականչուրը, այդ ստեղծելու մեջ յուրականչուրը շատ կարևոր դերակատարություն։ Այսքանով ասեմ, երկու կարևոր փոքրիկ հայտարարություն անեմ, առաջարկանեմ, և խնդրեմ, որ դուք նաև արտահայտեք։ Առաջին ուրեմն մեր գիրանցի ժողովրդին է ուղված, ես երկու-երեք օրը իրենք տառապանքի մեջ են նորից Պերստին, որովհետև ստախոսությունը, խաբեբայությունը, որ ես ամբողջ գործընթացը
սկսել է եւ առաջնորդել է, ուղղակիորեն հասել է մի եզրագծի, որ ստիպված է կատարելու թշնամական պահանջները ուժի սպառնալիքի ներքո, հակաօրինական, հակասահմանադրական, հակաազգային, հակամարդկային, ինչ ձևով ուզում եք տեսեք, եւ օրենքի դաշտում եւ բարոյական դաշտում, բոլոր առումներով հակա, ընդդեմ, եւ տեղի ունեցել մի գործընթաց, որը պարտադրվել է ուղղակի, ես դեռ քանի 4 տարի առաջ եմ ասել, որ այս գործընթացը լինելու է պարզապես վերջին, մեր սկզբի մեխը մեր վերջին, այսինքն ստորացման ընթորում, նվաստացման ստորացման, որովհետև այսպես չի կարելի ոչ պետություն կառավարել, ոչ մարդկանց հետ վերաբերվել, ոչ էլ մարդկանց այս աստիճանի խաբել, գոնե մի քիչ քիչ կարելի է խաբել, բայց այս աստիճանի ծայրահեղ աստիճանի սուտ ամեն ինչի մեջ, սուտը երկրի կառավարման համակարգ, որը գրեթե գոյություն ունի, սուտը դրանից մի քիչ ավելի ցածր աստիճան, սուտը պարզ կենցաղի մեջ, շուկայից սկսած, փողոցով, գործիտերով, տնով, որտեղ ուզում եք դարձնել ուղղակի կյանք, եվ այս գործընթացը հենց այդպես է, դու բոլորդ երևի թե շատ լավ գիտեք, բայց ասեմ, երբ սկսել եմ, ամբողջ պետության պատասխանատվությունը, պետական կառուցվածքային փոփոխությունը առնչված սահմանին եւ միևնույն ժամանակ այդ սահմանակեցման եւ սահմանազատման գործընթացին բերել բարդել են ընդամենը 3 գյուղի պարզ հերոսական գյուղացների ուսերին եւ փորձում են հարցեր այնտեղ լուծել, որը բայց այդ 3 գյուղացների խնդիրը, 3 գյուղերի խնդիրը չի միայն, սա մեր նույնիսկ երեք ասել եմ, սա մեր նույնիսկ ապագայի մասին չէ, մեր հենց հիմա ապրելու ներկայի մասին, այնպես չի, որ ասում չէ, գալի դիվել չգնեմ, լավ կլինի, վատ կլինի, հենց հիմիկվա մասին է, հենց այս պահի մասին է, եվ մենք արձանագրել ենք այդ շարժումից առաջ, որ հոգին մեր գյուղացիների անտեղի տալու պայքարը մինչև այս ռոպե, որ հոգին հաղթել է դուխին, եվ դուխը պետք է ուղղակի մեր շնչից, կյանքից, ամեն վայրից մաքրվի, բարձ բուն իմաստով մաքրվի է, դուխ կոչված է, երբեմն են ենուր ասել են, դուխով կա է դարձել, ուրեմն դա այդպես, ես մեր ընթացքը, ես այդ լեզվով եմ խոսում, որ ձեզ համար շատ պարզ է, այս մեր ընթացքը եղել է Եռագույնի հաղթանակը սև սպիտակի վրա այդպես ապրելու, այս անպետք բաժանարար գծերը, որ խորքում իմաստ եք չունեն, որ նայում ես, չես էլ հասկանում ինչու, չի համար այդ բաժանարար գծերը, այսքան խորը, եվ երրորդը պետք է լինի հոգևոր Հայաստանի հաղթանակը նոր Հայաստանի վրա, կամ թազա Հայաստանի վրա, սրանք ինձ համար ուղենիշներ են կյանքի, բայց ձեզ թողնեմ արտահայտել, մի կարևոր հայտարարություն ուզում եմ, տեսանյութը կա սրա մասին ինձ ասեցին, դրա համար հայտարարում որպես փաստ, ուսանում սխալ չեմ ասել, Տարուշի մարզպետը Հայկ Ղարունյանը գնացել է Կիրանց մեր գյուղացիներին հանդիպել, եվ հետևյալն է ասել, լսեք ես մակարդակը, Բաքուն տեսավ Բառացյան կարդուն, որ դուք ստեղ ակտիվ եք, լավ շարժման մեջ եք, դրա համար քարտեզը տհեք ձեզ, տհեն այնպես գծեց, որ մեր դիալեկտը բարբան,
ուրեմն գյուղացիներն ասում են՝ դուք որ պայքարը